Երևան, 2793 տարի հայի հպարտություն համարվող քաղաք, քաղաք, որտեղ միշտ էլ կարելի է հանդիպել յուրահատուկ եւ չկրկնվող երևույթների։ Վարդագույն քաղաքի երաշտական կյանքի բաղկացուցիչ մասն են կազմում դե իհարկե համերգասրահները։ Մեր քաղաքը ճիշտ է, հարուստ չէ մեծ համերգասրահներով, սակայն դրանք ունեն երկար տարիների պատմություն եւ մեր շատ համակարգացիների հպարտության աղբյուրն են դարձել։ Դե ինչ, եկեք զբոսնենք մեր համերգասրահներով։ Այս պահին մենք գտնվում ենք օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի առջև, որի հյուսիսային մասում տեղակայված է Արամ Խաչատրյան համերգասրահը։ Այն կառուցվել է 1953 թվականին եւ ունի 1400 նստատեր։ Այս համերգասրահում ելույթ են ունեցել այնպիսի երգչախմբեր, որոնք հանդես են եկել Միլանում, Վիենայում, Տորոնտոյում։ Իսկ այսօր շատ հաճախ այստեղ ելույթ են ունենում այնպիսի խմբեր, որոնք հանդես են գալիս Հրաչնոցում, Վաչիկի մոտ եւ Կաքավազորում։ Արնո Բաբաջանյան համերգասրահը կառուցվել է դեռևս 1900 թվականին, իսկ 2003 թվականին այն ստացել է մեծ կոմպոզիտորի անունը։ Այս համերգասրահը կարող է տեղավորել 300 հանդիսատես։ Մեծ կոմպոզիտոր Արնո Բաբաջանյանը շատ գործեր ունի 70-ական, 80-ական թվականների էստրադայում, իսկ այսօրվա էստրադայի հետ Արնո Բաբաջանյանը գործ չունի։ Իսկ Երևանի Կոմիտասի անվան կամերային երաժշտության տունը կառուցվել է 1979 թվականին կամերային ժանրերի համերգներ իրականացնելու համար։ Այս համերգասրահը ունի 350 նստատեղ եւ 17 ռեգիստրանոց երգեհոն։ Այո, այստեղ միանշանակ չի հնչում ռաբիս տեսակի երաժշտություն, այլապես կամերային երաժշտության տունը կոչվի կամերային երաժշտության օջախ։ Հարևնակ Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի համերգասրահ, որը կառուցվել է 1980-ական թվականներին եւ ունի 240 նստատեղ։ Մենք շատ ուրախ ենք, որ այստեղ չի հնչում այնպիսի երաժշտություն, որի դեմ երկար տարիներ պայքարում էր հենց ինքը Կոմիտասը։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրը կառուցվել է 1983 թվականին։ Այն ունի 2 համերգային դահլիճ։ Մեծ դահլիճում տեղավորվում է 8000 նստատեղ, իսկ փոքրում 2200։ Այստեղի մեծ դահլիճում շատ երկիշներ են ցանկանում մենահամերգ ունենալ, սակայն նրանցից ոչ բոլորին է հաջողվում մարդկանց յուղերից վերել Երևան։ Եվ վերջում 6-րդ վարչություն նկու համերգասրահ, որտեղ շատ-շատերն են երգել։ Այսքանն էին մեր քաղաքի համերգասրահները։ Մենք կարծում ենք, որ երբ որևէ երկիշ ցանկանում է իր երգացանկով հանդես գալ այս համերգասրահներում, նախ եւ առաջ պետք է հիշի, որ դրանք կրում են Խաչատրյանի, Բաբաջանյանի, Կոմիտասի անունները, այլ ոչ թե Ահմեդովի, Իբն Սահիդի կամ Օքյուլ Դևթերիի անունները։